Բարի լույս սիրելիներ, ինչ է օրենքը և ինչ է մարգարեությունը և ինչ է շնորը։ Այս երեք հիմնական կետերը մեզ պետք են, որպեսզի մենք կարողանանք հստակեցնել մեր քրիստոնյական ընթացքը։ Նախ և առաջ օրենքից սկսենք։ Օրենքը առաջին անգամ հայտնվեց դրախտում, որտեղ պատվիրան տրվեց չուտելու, տիրոջ խոսքը պահելու։ Այնուհետև օրենքը հայտնվեց Մովսեսի միջոցով Իսրայելին, որովհետև դաստիրակության ճանապարհի մեջ էին, դաստիրակության փուլի մեջ էին։ Հետո եկան մարգարեները, ովքեր պիտի խոստանային Մեսիայի գալստյան մասին, և եկավ վերջվերջո շնորը, Մեսիայի ներկայությունը։ Սա մարդկային տարիքի աճման ճանապարհն է, մանուկ հասակից դեպի հասուն տարիք։ Այսպես է մեր քրիստոնյական կյանքի ընթացքը, մեր հավատքը։ Մենք առանց օրենքի չենք կարող սկիզբ դնել մեր քրիստոնյական կյանքի։ Այս մասին է խոսում Գաղատացիներին ուղված նամակի մեջ Պողոս Առաքյալը։ Ուրեմն, Գաղատացիներին ուղված նամակ 3-րդ գլուխ և 24-րդ համար։ Այսպիսով, օրենքը մեզ համար դաստիրակ եղավ, մեզ առաջնորդելով դեպի Քրիստոս Հիսուսը, որպիսի հավատով արդարանանք։ Բայց հենց հավատը եկավ, այլևս դաստիրակի ձեռքի տակ չենք, որովհետև բոլոր դել Աստծո որդիներ եք Հիսուս Քրիստոսի նկատմամբ ունեցած հավատով։ Դուք ամենքդ, որ Քրիստոսով մկրտվեցիք, Քրիստոսով զգեստավորվեցիք, այլևս խտրություն չկա ոչ հրյայի և հեթանոսի, ոչ ծարայի և ազատի, ոչ արուի և էքի, որովհետև դուք ամենքդ մեկ եք Քրիստոս Հիսուսով։ Իսկ եթե դուք Քրիստոսին եք պատկանում, ուրեմն Աբրահամի սերունդ եք, ժառանգներ ըստ խոստման։ Ուրեմն սիրելիներ, այս է մեր կյանքի ճանապարհը։ Օրենքով դաստիրակվում ենք, որպեսզի արժանանանք ժառանգներ լինելու Տեր Հիսուս Քրիստոսով, շնորին արժանանանք, փրկության շնորին։ Այսօր ես չգիտեմ որևէ մեկս ինչպիսի կարգավիճակի մեջ ենք։ Ես անգամ երբեմն ինձ չեմ կարող հստակեցնել, ես դեռ օրենքի ենթակա եմ ապրում, թե շնորին եմ արժանացել, որովհետև մի օր լավ է իմ կյանքը հավատքի, մի օր վնասված է, մի օր մեղքի մեջ եմ, մի օր մաքրվում եմ, այդպես յուրաքանչյուր մեկը։ Այսօրվա խորհրդով սիրելիներ, ֆիքսեք, ամրագրեք յուրաքանչյուր մեկը ձեր հավատքի վիճակը, փորձեք այն ավելի զորացնել, աճեք հավատքի մեջ, մանկական վիճակից դուրս եկեք դեպի հասուն վիճակի, որպեսզի զգաք այդ ճանապարհի ջերմությունը, քաղցրությունը, դժվարությունը և միաժամանակ հաջողությունը։ Բարի և խաղաղոր ձեզ բոլորից սիրելիներս, Աստված օրհնի ամենքիս։